Ստրինգ բոլոր հանդիպումներում ասում եմ, որ ժողովրդավարությունը մեզ ասա, մեզ համար արտաքին քաղաքական կողմնորոշում չէ, այլ արժեքային համակարգ, և հույս ունեմ, որ Եվրամիությունում էլ մասնավորապես հենց այդպես են ընկալում իրավիճակը, և ասում եմ, որ մենք, քանի որ ժողովրդավարությունը մեզ համար համոզմունք է և արժեքային համակարգ է, ասենք ես որևէ կասկած չունեմ, որ մենք ժողովրդավարական բարեփոխումները մինչև վերջ կտանենք և հաջողություն կարձանագրվի և վերադարձ նախկին ռեժիմին չի լինելու, ես դա բացառում եմ նշանակում, այսպես ասած հայցորդի կամ խնդրարկուի կարգավիճակում չէ, դա ըստ էության մենք մեր անելիքները գիտենք, դա մեր գործընկերները պետք է ճշտեն իրենց անելիքները, և ինչու եմ այսպես ասում, որ ըստ էության մեր հեղափոխությունից հետո մենք մասնավորապես Եվրամիությունից տեսել ենք բազմաթիվ հայտարարություններ, ողջունող հայտարարություններ, բայց ըստ էության քաղաքականության մեջ առայժմ որևէ շոշափելի փոփոխություն չկա, այսինքն Եվրամիության քաղաքականությունը նույնն է, ինչ 4 ամիս առաջ, 3 ամիս առաջ, և ես ուղղակի հարցը այդպես եմ ձևակերպում, որ սա մենք արձանագրում ենք և կարծում ենք, որ կամ պետք է այդ հայտարարությունների ոգևորված տոնայնությունը իջեցնել, կամ քաղաքականությունը իրականորեն փոխել։ Հնարավորապես մենք ավելի կոնկրետ աջակցություն ենք սպասում և ավելի մեծ, վերջերս հայտարարություն եղավ, որ Եվրամիությունը պատրաստվում է Հայաստանին 160 միլիոն եվրոյի աջակցություն ցուցաբերել, դա աջակցության այն ծավալն է, որ այսպես թե այնպես լինելու է ստված էր, և ես ասացի մեր գործընկերներին, որ չնայած այդ թիվը ըստ էության պաշտոնապես չի հրապարակվել նախկինում, բայց ես գիտեմ, որ մի քանի ամիս առաջվա նույն թիվն է և ոչ մի բան չի փոխվել, ես չեմ ուզում թաքցնել, ես ասացի, որ օրինակ Եվրամիությունը, նաև նախկին շփումներում եմ ասել, Եվրամիությունը 15-20 տարի միլիոնավոր եվրոներ է ծախսել, օրինակ Հայաստանում դատաիրավական համակարգի բարեփոխումների համար, բայց օրինակ մենք մի շաբաթում ի վիճակի ենք եղել անել այն, ինչ օրինակ Հայաստան 15 տարի անձորում առանց մի կոպեկ ծախսելու, ընդհակառակը խնայելով որոշ գումարներ ավելորդ հեռախոսազանգերի վրա, մենք մի շաբաթում արել ենք այն, ինչ որ հնարավոր չի եղել 15 տարում անել, մասնավորապես դատական դատարանների անկախության վերաբերյալ։ Ես կարծում եմ, որ մեր եվրոպացի գործընկերները ընկալեցին այն ուղերձները, որ մենք ունենք իրենց համար, իրենք մեզ համար առայժմ միայն շնորհավորանքներ և կոմպլիմենտներ ունեն, և հաճելի է ամենը լսել, բայց մենք ուզում նաև կարծում եմ նրանք հասկացան, որ մենք տենց առաջին վիճակում չենք, որ կոմպլիմենտներից և հաջողակոսություններից հալվենք։